ասեցի շուտ եթեր դուրս գամ, պետք չի հապաղել, երեկոյան ճիշտ է եթեր դուրս գալու եմ, բայց հիմա կարճ մի հատ երկու խոսքով անդրադառնամ մեր երեկվա անհանգիստ եթերներին, թե Վարդան Ղուկասյանի, թե Վարդան Ղուկասյանի մայրիկի, թե Անի Խուդավերդյանի անհանգստությանը։ Մի խոսքով, հարգելիներս, սկսեմ այստեղից, որ ուրեմն սրանից 3 ամիս առաջ, երբ որ ես գտնվում էի մի հատ մեծ համերգի Live Arena-ի, այնտեղ ելույթ էր ունենում մի հատ տաղանդավոր աղջիկ, 15 տարեկան, ու մենք արդեն դալիճից նայում ենք, այդ աղջիկը ոնց է պատրաստվում։ Ես խոսում եմ իր մայրիկի հետ, ասում եմ շատ տաղանդավոր աղջիկ է, շատ առաջ կգնա, ու ինքը ասում է, հա, Էդգար ջան, համաձայն եմ, ասում է, պրոստը մի վատ բան կա, որ այդ աղջիկը 15 տարեկան երեխա է, մի քանի կոնկուրսներ արդեն հաղթել այս վերջերս։ Ասում է, պրոստը որ կոմենտները կարդում է, շատ է հիասթափվում, ասում է, դրա համար ես չեմ թողնում, որ կոմենտները կարդա, ես եմ նայում, ինչ որ խմբագրում, ու իրան ես ասեցի, ասի, ինքը մտնում է մի հատ նենց կյանք, որտեղ որ շատ քննադատություններ կլինեն, լավ, վատ, եթե պետք է ինքը այդ ամեն քննադատությունների, վատ քննադատությունները կամ անհիմն քննադատությունները ինքը պետք է նեղվի ու ինչ որ դեպրեսիաների մեջ ընկնի, ավելի լավ է չշարունակի։ Պետք է ինքը իմանա իրան ինչ է սպասվում։ Հիմա նույնն էլ ինձ, հարգելիներս, որ դուք ինձ գրում եք Էդգար ջան, չնեղվես, բան չանես, ես մի կոպեկ չեմ նեղվում, մանավանդ ես գիտեմ ես ինչ արել եմ, ամեն ինչի համար, ամեն քայլիս համար կարամ պատասխան տամ։ Դրա համար նեղվել չկա ստեղ, ես հասկանում եմ ուր եմ մտել, ուր եմ գնում։ Եւ այսպես, հարգելիներս, ինչին կուզենայի անդրադառնալ։ Ես ուզում եմ հասկանամ, թե երեկվա մեծ ուժեղ աժիոտաժը ինչից սկսվավ։ Հիմա ասենց քայլում եմ, մտածում եմ, ասում ինչից սկսվավ այս ամեն աժիոտաժը, էլի, ես որ սենց Վարդան Ղուկասյանը դուրս եկավ, հետո Վարդան Ղուկասյանի մաման, ու հասկացա այն մի պահով, որ ամեն ինչը սկսվավ այն բանով, որ ես եթեր դուրս եկա ու ասեցի, որ դոկ կուսակցության վրա ճնշումներ կան։ Դրա համար իրանք չի մասնակցել քաղաքապետի ընտրություններին, այս սկսեն այսքան քայլեր արել, ասես լրիվ, ու Վարդան Ղուկասյանին, որ բռնել են, այս բոլորը քաղաքական հետապնդում չի, լոգически որ մտածես։ Էդ էի ասում կոնկրետ։ Ես Անի Խուդավերդյանին ոչ վիրավորել եմ, ոչ դավաճան եմ ասել, միայն ասել եմ, որ քաղաքական հետապնդումներ կան, որ նա ճնշման տակ է։ Այս սրանից սկսվավ ամեն ինչ։ Հիմա ես գցում բռնում եմ, ասում եմ, չէ՞ որ մենք այս մեր բոլոր պայքարը պետք է տանենք այն բանի համար, որ էսի քաղաքական հետապնդում է, ու ինչն էլ որ կա, ու ինչ որ մենք տեսնում ենք փաստերով, հիմքերով։ Բայց այդ դեպքում մենք խենք սենց ահու սարսափ գցել ամեն ինչում, որ չէ, սա քաղաքական հետապնդում չի։ Բա ինչ աս, էսի վիզա է ուզում ստանա, Ղուկասյանը չեն տալիս վիզան, որ ինչի կռիվ ենք անում, չեմ հասկանում։ Այսինքն մի հատ անկապ թեմայով, որ Անի Խուդավերդյանը այսքան շուխուր արեց, Վարդանին ընդեղից հանեց, այսքան չէր խոսում, բան չէր անում, Վարդանին հանել տվեց, էսի այդ խոսացնելը տվեցին, հետո մի հատ էլ дополнительный խոսացրեցին Վարդան Ղուկասյանի մայրիկին, իմ հարգանքներս, ինչեր պետք այդ կնոջը այս ամեն ինչի մեջ խառնել, ինչին էր պետք։ Ես ուզում եմ հասկանամ, էլի, այսինքն այդ մարդը այդքան չէր խոսում, չէր խոսում, 3 տարի թե ինչքան ժամանակ այդ կինը չէր խոսում։ Հանգիստ իր համար, հիմա էլ իր դարդու ցավը թողած, մի հատ էլ հանեցիք այդ տեքստը տվեցիք, որ խոսա, ասի Էդգարը փող հավաքում, միկրոֆոն առնի։ Ինչի ախպեր ջան, այսքան ժամանակ չէր խոսում, որ հիմա պետք է խոսար ու հելներ ասեր Էդգարը փող հավաքում, որ միկրոֆոն առնի, կամ Արտակ Գալստյանի մարդն է, կամ այնտեղ դոկ կուսակցությունն է քանդում։ Իմիջիայլոց, եթե ես չեմ սխալվում, ինձ մի քանի հոգի մարդ ասել են, հիմա ճիշտ է այդ գրառումը չկա, ասում են ջնջել է, բայց հենց դատից հետո, եթե չեմ սխալվում, Վարդան Ղուկասյանի մայրիկն էր իր էջում գրել, որ դոկ կուսակցությունը այլևս չկա, եթե չեմ սխալվում։ Հիմա չկա էլ արդեն այդ բանը։ Իզնից այդ ի դուրս եկել։ Հիմա նայեք, այսինքն այս բոլորը գցում, բռնում, ուզում ես հասկանաս, ախպեր, այդ կնոջը խի խառնեցին, խի արեցին։ Ես, այս մենք բոլորը տանում ենք, որ սա քաղաքական հետապնդում է, CNN-ով, CNN-ով ուզում ենք խոսալ, սա քաղաքական հետապնդում է, որ այս մարդին ուզում է վեր ու տենց էլ կա, բա քաղաքական տամ չի Հայաստանի Հանրապետությունը քանի հոդվածներ ա տվել, որ բերեն, հա, բա էլ ինչ ա, ախպեր ջան, չեմ հասկանում։ Տուն-տունի կա, ինչ ա, որ հիմա ասենց վայնասուները դրիք, որ ես ասեմ դա Վանի Խուդավերդյան իրա բանն ա, պատիվն ա ուզում պահանջի, ես ինչ եք խոսում, ասեմ, ես պատիվ եմ պահանջում, ասեմ, հա, բայց այդտեղ պատվի հարց էլ չկա։ Այստեղ մենք ասում ենք, ախպեր ջան, Անի Խուդավերդյանի վրա քաղաքական հետապնդում է, որովհետև այն քայլերը ինչ որ արել ա նա, ինչ մենք տեսել ենք Երևանի քաղաքապետի ընտրություններին, փաստերով ենք տեսել, այն խո մենք չենք հնարել։ Այդ ամենը բերելով, շարադրելով իրան, ասում են քաղաքական հետապնդում չի։ Իրանք ասում են քաղաքական հետապնդում չի, հարգելիներս։ Իրանք, այսինքն, դոկ կուսակցությունը։ Ու այն կնոջն էլ, այն մարդուն էլ ասում են տեքստեր, որ ասի, որ սենց-սենց։ Հիմա ստեղ ուրիշ մի հատ էլ հարց կա։ Մյուս հարցը ես մտածում եմ, ասում եմ, իսկ ինչու դու խոսացիր вообще այս Անի Խուդավերդյանի նիստիկովկեքի մասին։ Ինչու խոսացիր քաղաքապետի ընտրությունների, չընտրությունների մասին։ Ինչու խոսացիր այս քաղաքական հետապնդումների մասին։ Ինչի՞ դեպս էլի դներ, քո էֆիրներն աներ, անկապ-անկապ խոսայր, ասեիր աջակցում ենք, աջակցում ենք, աչոկներ հավաքել, բայց իմ խնդիրը սետ չի եղել։ Իմ խնդիրն եղել է այն, որ հասկանանք բուն էության խնդիրը։ Ոնց որ հիմա շատերը քննադատում են Նիկոլին ու չեն քննադատում Սերժին, դա Քոչարյանին, մի հատ էլ ես ասեմ, հետո չասեմ Քոչարյանի մարդն է։ Քոչարյանին, Սերժին, մի հատ էլ ասեմ Լևոնին, ահա։ Այդ իմաստը ո՞րն է, որ դու պետք է խոսաս մի բանի մասին, բայց ոչ ամբողջ թեմայի մասին, ոչ ամբողջ պրոբլեմի մասին, որը որ կա։ Ես խոսացի այդ պրոբլեմի մասին, ես խոսացի, որ կա պրոբլեմ, որ մեզ այսինչ հարցերով, որ խի հանեցին քաղաքապետի նիլագիշն է, որ ավելի լավ կլներ, այդ ու եկա այն եզրակացության, որ քաղաքական հետապնդումներ, քաղաքական ճնշումներ կան։ Ես խոսացի, ինչ ինձ անհանգստացնում է, ինչ պետք է խոսալ։ Եթե սխալ եմ, դրա համար պատասխան կտամ, եթե ճիշտ եմ, դրա համար էլ պատասխան կտամ։ Ահա, ժողովուրդ ջան, այն ամենը ինչ կա։ Սենց մի հատ կարճ թռուցիկ անցնելով, որ բոլորիս համար պարզ լինի։ Երեկոյան ես այսօր էլի դուրս կգամ եթեր։ Եվ ամենակարևորը, ժողովուրդ ջան, ես վերադառնամ իմ նամակին, որի մասին ես ասացի, որ ստացել եմ ու ինձ շատ ճնշված զգացի։ Ուրեմն նամակի մեջ ինչ էր գրված։ Գրված էր հետևյալը, ասենց կարճ ասեմ, Էդգար ջան, այդ կինն է ինձ գրում, ասում այնքան հիասթափված եմ, ասում է ես պլակատներ էի պատվիրել, մայկա էի պատվիրել, 80 դոլար, ասում է, հյուրանոց էի բրոնյա արել, որ դուրս գայ գնայ, ասում է, բայց հիմա չեմ գնալու։ Ասում է հիասթափված եմ, չեմ եթալու։ Ես հիմա ուզում եմ այդ կնոջը դիմել ու մնացած մեր բոլոր այդ մարդկանց, ովքեր այդտենց են մտածում։ Էդի ամենամեծ մեր սխալը կլինի, եթե մենք չգնանք։ Ամենամեծ սխալը։ Հիշեցիք, ես ձեզ ամենասկզբում ինչ պատմեցի։ Այն փոքրիկ 15 տարեկան աղջիկը, որ երգիչ էր, ուզում էր դառնա աստղ ու ասեց, մեր մաման ասեց, որ ինքը ընկճվում է, որ կոմենտներ են գրվում, բան, ես իրան ասեցի, ասեցի, թե պիտի առաջին կոմենտից կամ երկրորդ կոմենտից պիտի ընկճվի ու շարունակի, ավելի լավ այս գործի մեջ չմտնի։ Նույնն էլ հիմա ձեզ եմ ասում, Ժո ջան, այսպիսի կոմենտներ, այսպիսի հրակներ, այսպիսի սադրանքներ այնքան շատ կլինեն, ձեր ցավը տանեն։ Մենք, ասում են, պիտի ուժեղ լինենք այս ամենը դիմադրելով, առաջ գնալով, բայց մի փոքրիկ դիմադրությանը որ եղնի, մենք պիտի ասենց կոտրվենք ու գնանք, էլ մենք ինչ արժենք։ Հիմա իմ ասածս ո՞րն է, նայեք, արդեն ամեն ինչ խոդի տված է, ամեն ինչ եթում է, պրոցեսը արդեն գնում է։ Մեր պրոցեսը հետևյալն է։ Մենք պետքա լինենք մարտի 10-ին ժամը 7-ին այդ դատարանի առաջ։ Մի ժամ շուտ, ոչ 7:30, ոչ 8-ին, մի ժամ շուտ։ Ակուրատնի արդեն պլակատները պատրաստած, արդեն մեր բաներներով, թե պետքա մի քիչ քայլել, բան, էդի մենք պետքա ցույց տանք։ Մենք պետք է այս ամեն ինչի դեմ այսպես պայքարենք։ Ծեմբոլի մենք լսեցինք, որ Վարդան Ղուկասյանը դեմ չէ այդ աջակցությանը։ Ինչ-ինչին, բայց Վարդան Ղուկասյանը դեմ չէ այդ աջակցությանը։ Այդ ձև մենք քայլում ենք, հարգելիներս, եւ ժամը 8-ին, երբ պետքա բարձրանանք վերև, դուք ձեր մեջ ընտրեք, հարգելիներս, ու բարձրացեք այն մարդիկ, ովքեր որ ֆուտբոլկաներով են, ովքեր որ մասնագիտական, այսպես ասած, այս բանի մեջ արդեն գրագետ են, գիտեն ոնց, ինչ, անպայման վերցրեք ամերիկյան դրոշներ, որ դրսում ոչ միայն հայկական լինեն, այլ նաև ամերիկյան դրոշներ, անպայման դուք ձեր լոզունգն արեք խոսքի ազատությունը, որ խոսքի ազատությունը այստեղ կարևոր է։ Մենք պետք է մարտի 10-ին էլ մասնակցենք։ Մեր ոնց որ ասած ամենակարևոր քայլն անենք ու դրանից հետո արդեն պարզ կլինի, շատ բաներ ջրի երես դուրս կգան, հետագայում թե մենք ոնց անենք, ինչպես անենք։ Բայց մարտի 10-ը դա մեր կարևոր ճակատամարտն է։ Битва за Сталинград։ Պետք է մենք դուխներս հավաքենք, չկոտրվենք ու մասնակցենք։ Այսքան բան, հարգելիներս, այսինքն մեր աջակցությունը պետք է շարունակվի։ Ամեն ինչ արդեն արված է, այլ ոչ մի բան ասենք կարևոր չէ, որ ինչ որ էլի բան, արդեն դուք բոլորս գիտեք ինչ պետք է անեն, այն որ կինոներ կա, չասում, вы все знаете, что делать, давайте за работу։ Այ տենց դուք լրիվ արդեն գիտեք ինչ պետք է անեք, մարտի 10-ին այդ բոլորն անում ենք։ Ահա, ժողովուրդ ջան, ինչ ասեմ, մենակ մաղթենք մեզ հաջողություն, էլի եմ ասում, որ մարդու գործը արդար է լինում, ինքը ամեն ինչի մասին, ինչի համար ինքը պատասխան կտա։